Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, այս ձայնայինս վերաբերվում է այն մարդկանց, ովքեր ինչ-որ միտեղ մտածում են, միգուցե մենք մեր ձայնը տանք Թաթոյանին, կամ ինչպես ես եմ անվանում այդ դժբախտ մտավորականին, կամ ինտելիգենտ նիշյացին։ Այն մարդիկ, ովքեր որ ցանկանում են իրենց ձայնը տալ Թաթոյանին, ես կցանկանամ, որ այդ մարդիկ, խնդրեմ, ազատ են, կարան գնան ձայն տան, բայց մի հատ գցեն իրենց մեջ բռնեն, մի երկու հատ հարց տան Թաթոյանին, Թաթոյանի պատասխանը լսելուց հետո նոր հետևություն անեն, արժե ձայն տալ, թե ոչ։ Նախ, Թաթոյանը դա նույն Սերժ Սարգսյանն է, Սերժ Սարգսյանի ժառանգն է, հանե գցել է Սերժը բնը մեյդան։ Օքեյ։ Ըդիկ մեկ։ Երկրորդը, ընկեր Թաթոյան, դուք բանակում ծառայել եք, թե ոչ։ Պատասխան, բնականաբար, ոչ։ Եթե ոչ, ինչի՞ չեք ծառայել, հիվանդ եք եղել, չգիտեմ, սեռական խնդիր եք ունեցել, ի՞նչն է եղել պատճառը, որ տես բոյո բուսաթով սիրուն սիմպատիչնի գյադեն բանակ չի գնացել։ Ըդիկ երկուս, երրորդը, պարոն Թաթոյան, դուք Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներ տենում եք, թե ոչ, որպես ապագա երկրի վարչապետ, կամ ավելի պարզ, Արցախի թեմա փակված է ձեր մոտ, թե ոչ, Արցախը հետ բերում ես, թե չէ։ Արցախցիները Արցախ պիտի վերադառնան, թե չէ։ Կիրանց, Բերձոր, այն Շամշադինի կողմից որ տվել է եւ այլն, Ադրբեջանից հետ վերցնելու ես, թե չէ։ Այդ սև լիճ որ եկե վեր են ընկե, այդ բոդի տղեկը, դրանց տեղից լարելու ես, թե չէ։ Հարցեր են։ Ադրբեջանի Թուրքիայի հետ սահման բացելու եք, թե չէ։ Այս հարցերի պատասխանները պարոն Թաթոյանից ուզեք, կամ այս իշխանությունը, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որ այսքան դժբախտությունների պատճառ դարձավ, բնականաբար Սերժ Սարգսյանը իր թայֆին չի դատելու, ոչ Սերժը, ոչ հանրապետականները, ոչ Վովայականները, ոչ Ռոբիկականները չեն դատվելու, ոչ Ռոբը, էդի Թաթոյանն ասել է։ Հիմա ինքս Թաթոյան, սրանք, այդ Սիսի, Միսի, այդ վիժված բոզի տղեկը, դդում պոռնիկի տղեն եւ այլն, դատվելու են, թե ոչ, այսքան հանցանք գործելու համար, կոռուպցիայի, թալանի, թե ռոբիկականները կերան լափին, մարսին բարախոժակ, սերժականները կերան մարսին բարախոժակ, հիմա նիկոլականները կերան մարսին բարախոժակ, չորրորդը պիտի գաս դու, եթե կգաս, բայց իմ ոտերը կերել ես, հետո կգաս, պիտի մարսեք, թե այս հարցերի պատասխանները միայն պետք է տալ, մինչև այս կամ այն թեկնածուի օգտին քվեարկելը քաղաքացին, որը որ քաղաքացի է, այլ ոչ թե խոտը դեմը դրած ոչխար, պիտի ինքնամիջ հետևություն անե։ Ասի հələ մի րոպե հələ, ես ուզում եմ գնամ այս մարդուն ձայն տամ, օքեյ։ Այս մարդը, տվյալ քաղաքական գործիչը, վարչապետի թեկնածուն կրում է պատասխանատվություն, որ չի պարելու Ադրբեջանի դուդուկի տակ, որ իմ բանակը բանակ ա սարքելու, որ այս թալանչներին դատելու ա, որ հողերը հետ ա բերելու, էլ հոգ չի տալու եւ այլն։ Քֆուր կարա ուտի, երսում հրապարակայնորեն կարա ուտի, որ ինքը չի շարունակելու Նիկոլի բռնած գործը։ Ես Արման Թաթոյանի կողմնակիցներին ուզում եմ պատասխանել, հիմիկվանից գրեմ, ստորագրեմ, որ Արման Թաթոյանը ոչ մեկին չի դատելու, մոռացեք, ոչ նիկոլականներ, ոչ ռոբիկականներ, առավել եւս սերժականներ։ Մեկ, Արման Թաթոյանը Արցախ հետ չի բերելու, մոռացեք։ Արման Թաթոյանը արցախցիներին Արցախ հետ չի վերադարձնելու, մոռացեք։ Արման Թաթոյանը Ադրբեջանից տարածքային պահանջ չունի։ Ավելին, Արման Թաթոյանը պիտի տա այն, ինչ որ Ադրբեջանը ուզում է։ Գումարած դրան, Արման Թաթոյանը տալու է նաև միջանցքը։ Ես գրում, ստորագրում եմ իմ ասած յուրաքանչյուր բառի և նախադասության տակ։ Եթե այդպես չի, Արման Թաթոյանը լեզու ունի, բերան ունի, հա, կնգամոտ լեզու բերան չունի, կնիկը ոնց ուզում է, ոտի բութմատը մտցնում է բերանը, դրա մասին ոչ մի խոսք։ Ինքը լեզու բերան ու թող հրապարակային ասի, Վասեն Ղուկասյան, սատամ ես, Գերանոսյան Լովայի նման, որ ասում է, սատամ ես, Արցախ էլ եմ հետ բերելու, արցախցիները պիտի հետ գան Արցախ, Կիրանց, Բերձոր, հետ եմ բերելու։ Թե չբերողն էլ Արման Թաթոյան, քո փայ, բոզի տղա ա։ Այդպես քֆուր հելի կեր, ես էլ գամ ասեմ, ես էլ եմ միանամ Արման Թաթոյանին։ Տղա ա, հենա։ Ճիշտ է, բանակ չի ծառայ այդ խրֆիլակը։ Բայց հենա հրապարակայնորեն քֆուր ատեմ, ես էլ հայտարարեմ ժողովուրդին, Արման Թաթոյանը անցնում մտնում է պարլամենտ, ես իր հետ միանում եմ, որպես ռեալ ընդդիմադիր ուժ, որովհետև ասում է Արցախը հետ բերում, արցախցիները պիտի հետ գնան, Կիրանց Բերձոր, Ադրբեջանին տալու ոչ մի բան չունենք, բանակը բանակ պիտի սարքենք, Նիկոլականներն պիտի դատվեն։ Հարց չկա, սերժականներին ինքը չի դատում։ Անցանք, ռոբիկականներին էլ ինքը չի դատում, էդ էլ յան փեշքեշ, էդ դրանց ես կդատեմ։ Բայց Նիկոլականներին ինքը դատել է։ Թող էլի հրապարականորեն ելույթ ունենա, այսօր մի հատ Անուշ ինձ ասում է, պարոն Ղուկասյան, կա մի ուժ, որի հետ որ դուք միանալու եք պարլամենտ ասելու դեպքում։ Հիմա Արման Թաթոյանն էլ ժողովրդին փողերը բաժանած գցած հետևից մի 4-5 ավտոբուս առել են այս մարզից մարզը, այն մարզից այն մարզը, հա, հետի ժողովուրդը բնականաբար փող են աշխատում, հարց չեն տա։ Բա դուք, սիրելի ընտրողներ, այդ հարցերը տվեք, դա ամենակարևորագույն հարցերն են։ Վարդան Ղուկասյանը այդ հարցերին պատասխանել է 1 միլիոն անգամ։ Հիմա թող միլիոնից մեկն էլ պատասխանի ինգեզ Արման Թաթոյանը։ Հելեք այդ հարցը տվեք, նոր հետո ասեք, գնաք ձենտա, թե չէ բոյին բուսատի մի խափնվեք։ Ձունն էլ ա սիրում, սնեգ, էդ էլ ա սիրում, բայց քաքմեն վրեն, հալմ դառնումա ցեխ եւ այլն։ Այսքանը։ Տարածեք։